Եթերում Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օրլրատվականն է այսօր 17 օգոստոսի օրը 5-7-ի բարի երեկո։ Գեղարքունիքի մարզում հավաքում են հացահատիկի բերքը, անցյալ տարի ավելացած ցանկատարածությունները խոստանում են նաև բերքի ավելացում։ Գեղարքունիքի մարզում սկսվել է աշնանացան հացահատիկի բերքահավաքը։ Այս տարի մարզում ավելացել են աշնանացանի ցանկատարածությունները, ինչին նպաստել է հացահատիկի արտադրության ծավալների մեծացմանն ուղղված պետական սուբսիդավորման ծրագիրը։ 2022 թվականին մարզում կատարվել է 12642 հեկտար աշնանացան, որը 21 թվականի համեմատությամբ ավել է 3035 հեկտարով կամ 31.6%-ով։ Մարզում սուբսիդավորման ծրագրի շահառուների թիվը 3536-ը, ընդհանուր տրամադրվել է 805.820.000 դրամ սուբսիդիա, ցանվել է ինչպես տեղական արտադրության, այնպես էլ էլիտար և առաջին վերարտադրության սերմացու։ Մենք անցած տարի ունեցել ենք 15.800 տոննայի կարգի ծորեն, այս տարի գրեթե կկրկնապատկվի, դրանով կարող ենք մեր համեստ մասնակցությունը ունենալ ծորենի ինքնաբավության մակարդակի բարձրացմանը, և եթե անցած տարվա մեր արտադրանքը հանրապետության ծորենի արտադրության մեջ կազմում էր 11.6%, այս տարի գրեթե կհասնենք 22-23%-ի։ 276 դրամով հեկտարը 120.000 դրամ սուբսիդավոր էս պետությունը, այսօր շրջանում 500-800 հեկտար ծորեն ավել ցանվել, այսօր ժողովրդի մոտ ծորեն կա արդեն, առաջորդ գնում ենք վարդենից 200 դրամով ծորեն առնում, հիմի ժողովրդը դաժե ասում է, որտեղ են գիրացնելու ծորենը։ Հացահատիկի բերքահավաքին զուգահեռ մարզում եռուն ընթացքի մեջ է նաև Խոթունձը։ Անահիտ Կարյան, Աշոտ Չատիկյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Հայ-գերմանական արշավախումբը պեղումներ է կատարել Սևանա լճի հյուսիսարևելյան հատվածում, որը ըստ հնագետների քիչ է ուսումնասիրված։ Արտանիշի տարածքում հնագետները պեղել են 5000 տարեկան բնակավայր։ Ամենաշատը բնականաբար բնակավայրից, որ գտնվում են, դրանք ամանների ջարդոտած բեկորներն են, օրինակ այսպես, այսպիսի բաներ են քանում։ Հայ-գերմանական արշավախմբի անդամ հնագետ Մարիամ Ամիրյանը ցույց է տալիս Արտանիշ 9 հնավայրի վաղ բրոնզեդարյան բնակավայրից պեղված իրերը։ Սևանա լճի հյուսիսարևելյան հատվածում գտնվող բնակավայրը, որն արդեն 5000 տարվա պատմություն ունի, հայտնաբերվել է 2015 թվականին։ Պեղումներն այնտեղ սկսվել էին 2020-ին պատմական գիտությունների թեկնածու Արսեն Բոբոքյանի ղեկավարությամբ և դեռ ընթացքի մեջ են։ Այստեղ շատ լավ պահպանված, այ տեսնում եք, այս դեղնավուն քարերով և կավե ծեփոնով պատերը, դրանք կացարանի մնացորդներն են, և իսկապես ապշեցուցիչ է, որտեվ մոտապես այսպես 70-80 սանտիմետր լրիվ պահպանված է։ Կուր Արաքսյան մշակույթին բնորոշ շինությունն ուսումնասիրելիս հնագիտական խումբը բացահայտել է այդ ժամանակաշրջանին ոչ բնորոշ ենթակառուցվածք, նրանք չեն բացառում, որ դա կարող է բնակավայրի պարիսպը լինել։ Շատ տարածված վարկած է, շատ տարածված գիտնականների մեջ այդ շրջանով զբաղվող, որ Կուրաքսյան բնակավայրերը չունեն պարիսպներ կամ ամրակայման նման համակարգեր, հա, այսինքն քարաշար, որպեսի բնակավայրը եզերի, բայց տվյալ դեպքում մենք ակնհայտ դա ունենք։ Զգուշավորությամբ ասում ենք պարիսպ, շատ զգուշավորությամբ, դեռ հաստատ չեն կարող այսպես ասել, բայց համենայն դեպս քարաշար, որը եզերում է ամբողջ բնակարը, դա կա։ Մեր թվարկությունից առաջ 28-26-րդ դարերում բնակիչների հիմնական զբաղմունքը երկրագործությունն էր։ Հնագույն կացարաններից մեկի բացված հորում հացահատիկի մնացորդներ են հայտնաբերվել։ Սորական փափուկ ծորեն և թեփուկավոր գարի են հիմնականում մշակել տարածքում և պաշարել այստեղ։ Հացաբույսերի մշակությունը ամենայն հավանականությամբ եղել է հարակից սարերի լանջերին, համատաբար քիչ թեկությամբ, անջրդի պայմաններում։ Մենք ունենք բացի հացահատիկների մնացորդներից, որոնք ածխացած վիճակում են, ի դեպ նաև հենց հասկի մնացորդներ, այսինքն կալսման արգասիքները, կալսման հետևանքով մնացած այդ թեփը, քիստերը և այլն և այլն, ինչը վկայում է նրա մասին, որ հացահատիկը ոչ թե ինչ-որ տեղից բերել են այստեղ և օգտագործել, այլ հենց տարածքում են, շրջակայքում են մշակել։ Արշավախմբի գերմանական կողմն էլ հետաքրքրված է տարածքում մետաղների, մասնավորապես ոսկու և բրոնզի մշակման հնագույն հետքերով։ Հալեի համասարանի գիտաշխատող Ռենե Կունցեն այս ուղղությամբ հնագիտական հետազոտություններ է կատարել նաև սոտքի տարածքում։
We could see that Հայաստանի տարբեր հնավայրերից գտնված ոսկու նմուշներ են կետազոտել եւ պարզել, որ դրանց մեծ մասի աղբյուրը սոտքի ծառասարի հատվածն է եղել։ Ինչ վերաբերում է պղնձի եւ բրոնզի մշակմանը, ապա բնականաբար խառնուրդներ են եղել, որոնցում անագ է օգտագործվել։ Սակայն անագը տեղական չէ, հնարավոր է այն բերվել է կենտրոնական Ասիայից, ինչը վկայում է տարբեր հասարակությունների միջև եղած կապերի մասին։ Թեև մետաղագործության մասին վկայող խոշոր իրեր դեռ չեն գտնվել, սակայն հայտնաբերված բրոնզե մատանին խոսում է հնագույն բնակավայրում այս արհեստի կենսունակության մասին։ Անահիտ Կարյան, Աշոտ Չատիկյան, Գավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Օգոստոսի 12-ին Գավառում անցկացվեց ֆեստիվալ զբոսաշրջային երաժշտական փառատոնը։ Այն կազմակերպել էին Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի, Սպորտի նախարարությունը և Հանրային հեռուստաընկերությունը։ Փառատոնն ուղեկցվել է Գեղարքունիքի մարզի արտադրողների տաղավարային ցուցահանդես վաճառքով ու հյուրասիրությամբ, գավառցի կատարողների ելույթներով և երեկոյան մեծ համերգով։ Օգոստոսի 12-ին Գավառ քաղաքում անցկացվեց ֆեստիվալ զբոսաշրջային և երաժշտական փառատոնը։ Այն նախաձեռնել և իրականացնում էին Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությունն ու Հայաստանի Հանրային հեռուստաընկերությունը։ Փառատոնի անցկացման քաղաքներ են ընտրվել Վանաձորը, Գավառը և Սիսիանը։ Գավառը փառատոնի երկրորդ կանգառն էր։ Այսօր Գավառը ուշադրության կենտրոնում է ոչ միայն Գավառի բնակիչների, այլ ամբողջ Հայաստանի, և ես տեսնում եմ Երևանից էլ բավականին մեծ հոսք կա։ Մի խոսքով, միանշանակ նպատակին հասել ենք։ Այս մասշտաբի միջոցառում և հյուրեր ընդունելու առումով քաղաքը պետք է պատրաստ լիներ, և կարծում եմ 2023 թվականը իր ասֆալտապատման, ենթակառուցվածքների բարելավման, ծավալներով դարձյալ աննախադեպ էր, և մենք այսօր կարող ենք գեղեցիկ հրապարակում քաղաքի մուտքից սկսած մեր հյուրերին դիմավորել ավելի բարեկեցիկ, ավելի հարմարավետ պայմաններում։ Էլ ինչ Գավառ առանց կյոխ սեղանի, առանց փախլավայի, առանց գաթայի, առանց շաքար լոխումի և իհարկե առանց քյուֆտայի։ Մինչ փառատոնի նախանշված օրը կազմակերպիչները տեղեկատվական տարբեր հարթակներում ներկայացրին Գավառը, նրա թաքնված ու հայտնի վայրերը, տարածքին բնորոշ ավանդույթներն ու կերակուրները, Գավառցու կենսակերպը։ Արվեց հնարավորը մինչև փառատոնի անցկացման օրը և դրանից հետո այս տարածք զբոսաշրջային հոսք ապահովելու համար։ Մենք ցանկանում ենք մարզերում, քաղաքներում Հայաստանի գեղեցիկ զարգացնել զբոսաշրջությունը, նպաստել զբոսաշրջիկների հոսքին, ինչպես նաև աշխուժացնել այդ քաղաքների մշակութային կյանքը։ Գավառն ենք ընտրել, որովհետև կարծում ենք, որ Գավառը հետաքրքիր պատմություն ունի պատմելու զբոսաշրջիկներին, այցելուներին, և ունի չբացահայտված մեծ ներուժ և զբոսաշրջության զարգացման բավականին մեծ պոտենցիալ, և կարծում ենք, որ նմանատիպ միջոցառումները կարող են նպաստել նրան, որ թե Հայաստանի զբոսաշրջիկները ներքին զբոսաշրջությամբ և թե արտասահմանցի զբոսաշրջիկները բացահայտեն Գեղարքունիքի մարզը, Գավառը նորովի, և տեսնեն, թե ինչքան գեղեցիկ և ինչքան հետաքրքիր քաղաք է զբոսաշրջիկների համար։ Մեր քաղաքին սա նաև դրամադրություն հաղորդող միջոցառում է, ինչի համար ես շատ ուրախ եմ, որ Հանրային հեռուստաընկերության, Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության հետամատեղ 2023 թվականին իրականացվող ֆեստիվալում նաև ընդգրկվեց Գավառ քաղաքը։ Փառատոնը Գավառում մեկնարկեց տեղական ապրանքների տաղավարային ցուցադրությամբ և վաճառքով։ Գավառ այցելած հյուրերը և տեղացիները հնարավորություն ունեցան ծանոթանալու ինչպես Գավառ համայնքի, այնպես էլ Գեղարքունիքի մարզի մյուս համայնքների տաղավարներում ցուցադրված տարբեր արտադրանքներին։ Սա նաև գովազդի տեսակը և հնարավորությունը նույն բիզնեսի, նույն տեղացի արտադրողների ներկայացնել իրենց ապրանքը, և բնականաբար այս մեծ հոսքը, որ այսօր ստեղ սպասվում է, միանշանակ կլինեն մարդիկ, որոնք որ իրենց համար կբացահայտեն այս քաղաքի բիզնեսի առաջարկները, և միանշանակ կարող է բերել նաև համագործակցության։ Մեզ համար նաև աճելի անակնկալեր բացահայտում էր, երբ մենք տեսնում ենք այնպիսի տնտեսվարողների, որոնք բավականին բարձր որակի արտադրանք են ստանում Գավառ քաղաքում, որոնք կարող են մրցունակ լինել շուկայում։ Իսկ ցուցադրության, վաճառքի և հյուրասիրության ներկայացված էին տարբեր արտադրանքներ, սննդից մինչև ձեռքի աշխատանքներ։ Այցելուները հնարավորություն ունեցան տեղում դիտելու նաև Գավառին բնորոշ կերակրատեսակների պատրաստման գործընթացը։ Առաջին անգամ եմ Գավառում, եկել եմ Երևանից,
հրաշալի է ուղղակի ամեն ինչ, հիմնականում շատ էի ուզում փորձել գավառի քյուֆտան, շատ էի լսել, այսօր եւ պրոցեսը տեսանք ոնց է պատրաստվում, նաեւ համտեսեցի, շատ համով էր, ծանոթացա գավառին ու հուսամ սենց լավ միջոցառումներ լիքը տեղի կունենան, մեր հայաստանի քաղաքները կբացահայտենք ու ամբողջ Հայաստանով մեկ կհպարտանանք, որ սենց լավ քաղաքներ ունենք։ Առանձին տաղավարով մենք ներկայացում ենք գավառի խիստ բնորոշ փախլավաները, մենք ուրախ ենք, որ կազմակերպել են նմանատիպ միջոցառում եւ մենք սիրով ներկայացնում ենք մեր արտադրանքը տեղացիներին եւ զբոսաշրջիկներին։ Արտադրանքների տոնավաճառը շարունակվեց համերգային ծրագրի ուղեկցությամբ։ Ֆեստիվալյան բեմում հանդես եկան տեղացի եւ հրավիրյալ կատարողները։ Ելույթ ունեցան գավառցի տուտուկահարներ Հարություն Չքոլյանն ու Կարեն Սիրականյանը, արվեստի դպրոցի դհոլահարների համույթը, անհատ կատարող Լիլիա Հովանեսյանը եւ Մնա Պրոջեկտը։ Ես շատ ուրախ եմ այսօր իմ քաղաքում Քյավառում, որը շատ եմ սիրում, որտեղ ծնվել մեծացել եմ, այսպիսի ճոխ միջոցառում եմ տեսնում, տարբեր տեղերից մարդիկ եմ տեսնում, ուրիշ ազգերից մարդիկ եմ տեսնում, շատ լավ է, որ գավառը պետքա ճանաչեն։ Ամենահետաքրքիրը սակայն ծրագրի վերջին հատվածն էր։ Երեկոյան մեկնարկեց մեծ համերգը առաջին ստուդիա Քամի Ֆրենցի մասնակցությամբ։ Փառատոնի մասնակիցները վայելեցին Արամ Էմպետրիի, Էրիկ Կարապետյանի, Բրյունետի, Արսեն Գրիգորյանի ու Սոնա Ռուբենյանի կատարումները։ Մինչև կեսգիշեր գավառի լեփլեցուն կենտրոնական հրապարակում թեժ ու աննկարագրելի բարձր տրամադրություն էր տիրում։ Գավառը առաջին ստուդիա էր լսում։ Ազվարդ Մանուկյան, Աշոտ Չատիկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Այ մամոց շասեմ, որ ձեզ շատ եմ սիրում։ Իսկ ավելի բարձր։ Լուրեր լրատվականի տաղավարում այսօր զրուցելու ենք Գեղարքունիքի մարզպետի աշխատակազմի գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության վարչության պետ Մարտին Պետրոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Մեր զրույցի թեման այսօր Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից սուբսիդավորվող գյուղատնտեսական ծրագրերի մասին է։ Խնդրում եմ ներկայացրեք այդ ծրագրերը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը գյուղատնտեսական արտադրության կազմակերպման լավագույն միջոցների թվում գտել է, որ պետք է առանձին արտադրատեսակներ, առանձին մթերքների արտադրության խթանման նպատակով իրականացվի որոշակի սուբսիդավորվող ծրագրեր։ Այդ ծրագրերը հիմնականում այսօրվա դրությամբ 9-ն են։ Հիմնականում վերաբերում են տավարաբուծության, ոչխարաբուծության զարգացմանը, ինտենսիվ այգեգործության, ջերմատնային տնտեսություն հիմնմանը, հատապտղանոցների ծրագիրը 23 թվականին ավարտվեց, գյուղատնտեսական տեխնիկայի լիզինգի, սարքավորումների լիզինգով սարքավորումների ձեռքբերմանը, ոչխարաբուծության, տավարաբուծության զարգացման հետ կապված ծրագրեր։ Առանձին ծրագրեր ունեն առանձին բաղադրիչներ, որոնցից օգտվելու համար շահառուները պետք է ուղղակի կարողանան դրսևորել կամք, նպատակասլացություն, մնացածով կարող են մասնակցել ծրագրին։ Խնդրում եմ ասեք այն ծրագրերը, որոնք արդեն մեկնարկել են։ Մեկնարկել է հիմնականում տավարաբուծության զարգացման ծրագիրը, Հայաստանի Հանրապետությունում 19-23 թվականների ոչխարաբուծության աջակցության ծրագիր ունենք, Հայաստանի Հանրապետությունում գյուղատնտեսական տեխնիկայի լիզինգի աջակցության ծրագիր ունենք, ապահովագրական համակարգի ներդրման փորձնական ծրագիր իրականացման համար շատ նպաստավոր պայմաններով աջակցության ծրագիրը համարվում, ունենք փոքր եւ միջին խելացի անասնական շենքերի կառուցման կամ վերակառուցման ծրագիր, ունենք Հայաստանի Հանրապետությունում ագրոպարենային սարքավորումների լիզինգի ծրագիր եւ ունենք տեխնիկայի լիզինգի ծրագիր։ Գործում է նաև ջերմատնային տնտեսությունների զարգացման աջակցության ծրագիրը եւ Հայաստանի Հանրապետությունում գյուղատնտեսական նշանակության հողերի կոնսոլիդացիայի միավորման ծրագիրը 23-25 թվականների համար։
Ես կխնդրեի այ դուք ասեիք մեկնարկած ծրագրերը, քանի որ արդեն ընթացքի մեջ են, ինչքանով են օգնում գյուղատնտեսին, ֆերմերին եւ ինչու նա պետք է շահագրգռված լինի այդ ծրագրին դիմելու համար։ Տեսեք, օրինակ Խելացի անասնագոմերի ծրագիրը նպաստում է, որ մենք ունենանք ժամանակակից տեխնոլոգիաներով կառուցվող Խելացի անասնագոմեր, որոնք սուբսիդավորվում են մասնակի փոխհատուցման եւ վարկի տոկոսադրույքի մասով, ունենք 3 մոդելով կառուցվող Խելացի անասնագոմերի ծրագիր։ Պարզում ունենք 9, որից 7-ը ճամբարակում իհարկե։ Ժամանակը ցույց է տալիս արդեն, որ Խելացի անասնագոմերում արտադրվող մթերքը եւ մսի տեսակետից եւ կաթի տեսակետից գերազանցում է մի քանի անգամ իր որակով, իր ստանդարտներով սովորական պայմաններում արտադրվող կաթին, ինչպես նաև մսին։ Բացի դա, ինքը նպաստում է նաև ավելի էժան ինքնարժեքով բարձրորակ մթերքի ստացմանը։ Այսօր մենք ունենք շուրջ 61,000 գյուղացիական տնտեսություններ։ Ցանկալի է, որ յուրաքանչյուր ֆերմեր, որոնք որ զբաղվում են հիմնականում կաթնային անասնապահությամբ, գոնե միջին չափի Խելացի գոմերի ծրագրից օգտվեն։ Ունենք գյուղացական տեխնիկայի ծրագիր, լիզինգով կոմբայների ձեռքբերման, անվավոր տրակտորների ձեռքբերման, ընդհանրապես տեխնիկայի լիզինգի ծրագիր, որը նպաստում է նաև, որ մենք կարողանում ենք տվյալ պահին օգտագործել տվյալ տեխնիկան եւ տեխնիկայի աշխատած գումարներով վճարել իր արժեքը։ Շատ հարմար ծրագիրը նաև ոչ հարաբության զարգացման ծրագիրը, որի պայմաններում մենք կարողանում ենք մեկ շահրուի տրամադրել մինչև 2000 գլխի համար սուբսիդավորված վարկ, շուրջ 450,000 մեկ գլխի համար, սահմանամերձ շրջաններում վարկը տրամադրում է 27% սուբսիդավորված, այսինքն 450,000 դրամը սուբսիդավորումը 27%-ով, իսկ ոչ սահմանամերձ շրջաններում 23%-ով։ Ֆերմերը, որպեսի դիմի այդ ծրագրերին, ինչ չափանիշներ են անհրաժեշտ, արդյոք հնարավոր է հեշտ կազմակերպել ծրագրերին հայտ ներկայացնելու գործընթացը։ Էկոնոմիկայի նախարարության կառուցվածքում գործում են մի քանի պատասխանատու վարչություններ, որոնք շատ հաջողակ կերպով կարողանում են օգնել ֆերմերներին դիմելու դեպքում։ Հարկավոր է ընդամենը կամպ դրսևորել, դիմել էկոնոմիկայի նախարարություն, համապատասխան վարչությունների համապատասխան մասնագետները կուղորդեն որտեղից սկսել, ուր գնալ։ Ունենք տարարաբուծության զարգացման ծրագիր, մեկ շարուի համար վարկի առավելագույն չափը կազմում է 300 միլիոն դրամ, այսինքն մեկ մարդուն կարող ենք տրամադրել մինչև 1 միլիոն դրամ վարկ յուրաքանչյուր կենդանու համար, բայց ոչ ավել քան 300 միլիոն, այսինքն 300 կենդան ինքը կարող է ձեռք բերել, ու այս դեպքում սուբսիդավորվում է տարարաբուծության զարգացման ծրագրով 2%, եթե ձեռք է բերվում արտերկրից։ Տեղական տավարի ձեռքբերման դեպքում, սահմանված կարգով ձեռքբերման դեպքում սուբսիդավորումը 3%։ ծրագրից օգտվելու համար շարունակ պետք է դիմեն ծրագրին միացած ֆինանսական կառույցներին։ Ցանկը ունենք համապատասխան կան ծրագրեր, որոնք պահանջում են նաև վկայականներ ծրագրից օգտվելու համար, դասընթացները կազմակերպում են վկայականներ ստանալու նպատակով էկոնոմիկայի նախարարությունը։ Գավառից ֆերմերը ուզում է դիմել որևէ ծրագրի, ձեր թվարկած, ինքը առաջինը ուր պետք է գնա, ինչ պետք է անի։ Համենադեպս թող դիմի մարզպետարան, գյուղատեսության բնապահպանության վարչություն, մենք կարող ենք իր հետ միասին փուլ առ փուլ օգնելով հասնենք էկոնոմիկայի նախարարություն։ Ես կխնդրեմ, առանձին-առանձին ներկայացնեք ծրագրերը, դրանց դիմելու կարգը, դրանց առավելությունները, դրանց նպատակները եւ դրանց շահավետ կողմերը։ Տավարաբուծության հետ կապված մոտավորապես ներկայացրեցինք։ Հաջորդ ծրագիրը ոչ հարաբուծության զարգացման ծրագիրն է։ Ոչ հարաբուծության զարգացման ծրագրով մենք ունենք 1923 թվականների ծրագիր, որը 450,000 դրամի կարգով կարող է սուբսիդավորված վարկ տրամադրել։ Սահմանամերձ բնակավայրերին 27%-ով սուբսիդավորումը 450,000 դրամից, իսկ ոչ սահմանամերձ բնակավայրերին 23%-ով։ Վարկը շատ մատչելի է,
եւ կարող ենք տրամադրել մինչեւ 2000 գլուխ ձեռք բերելու համար։ Այսինքն մենք կարող ենք մինչեւ 900 միլիոն դրամ շահառուին վարկավորել։ Կա նաեւ տեխնիկայի լիզինգի աջակցության ծրագիր, հաջորդ ծրագիրը, որը որ կարող են տրակտորներ, կոմբայններ, հավաքիչ մամուլիչներ, շարքացաններ, գութաններ, խոթնձիչներ եւ այլ սրսկիչներ ձեռք բերեն 5-20% մինչև կանխավճարով, այնուհետև տվյալ տեխնիկան աշխատեցնելով շահառուն կարողանում է եւ վարկմարել եւ հոգալ իր տնտեսական ծախսերը։ Ունենք ծրագիր գեոտեսիան ապահովագրության սուբսիդավորման ծրագիր, այստեղ արդեն մենք ունենք այնպիսի մի իրավիճակ, երբ յուրաքանչյուր մշակաբույս մեզ օգտավետ պայմաններով ունենք ապահովագրելու հնարավորություն, մասնավորապես ցորենը, գարին, վարսակը, կարտոֆիլը, բալը, կերասը եւ այլն, յուրաքանչյուրը ունի իր ապահովագրելու վերջնաժամկետները, ասենք կարտոֆիլը ենթադրենք մինչև մայիսի 30-ը կարող ենք ապահովագրել, աշնանացան ցանկերը կարող ենք ապահովագրել մինչև մայիսի 20-ը եւ այսպես շարունակ։ Հարկավոր է ընդամենը դիմել ապահովագրական ընկերություններին, ներկայացնել համապատասխան փաստաթղթերը, ցանկության դեպքում կարող են դիմել մեզ, մենք ուղղորդենք, որպեսզի մարդիկ կարողանան ունենան ապահովագրված ցանկեր, քանի որ այսօրվա դրությամբ բնական աղետները 79 թվականից մինչև 19 թվականը ըստ վիճակագիրների ավելացել է շուրջ 50%-ով։ Եղանակային պայմանները մեր այնպիսին են դարձել, որ շուրջ 200 մետր արդեն իսկ աշնանացանի ցանկատարածությունները բարձրացել են լեռներ։ Մենք հիմա եթե գարի ենք ցանում, որը մեր ցանկերի տեսակարար կշռի մեջ որպես կերային մշակաբույս, որպես հատիկ, որպես ֆուրաժ, արդեն ֆերմերները հասկացել են, արդեն մի 7-8 տարի է, որ մենք եթե գարին, վաղ գարնանը չենք ցանում, ապա հնարավոր է, որ մենք գարի ընդհանրապես չընձենք, իսկ վաղ գարնանային ցանկերը, գարու արդեն իսկ տեսնում ենք, որ 18-20-25 ցենտներ բերք են ապահով։ Հարկավոր է, որ ցանկի կազմի հետ կապված կարողանանք դիվերսիֆիկացնել գյուղացու տնտեսությունը, մասնավորապես գնանք այնպիսի մշակաբույսերի մշակմանը, որոնք քիչ ջուր են պահանջում եւ չորադիմացկուն, երաշտադիմացկուն բույսեր են։ Իսկ այս ծրագրերը առաջարկում են նման հնարավորություններ։ Նախորդ տարի մենք ունեինք գյուղատեսական արտադրության խթանման վարկավորման ծրագիր, որից շուրջ 1 միլիարդ դրամ մենք վարկավորվել էին, 1 միլիարդ դրամի չափով մեր գյուղատեսական տնտեսությունները։ Մենք պետք է կարողանանք մեր վարելահողերի օգտագործման տոկոսը գոնե հասցնել այսօրվա 46-47% դիմաց գոնե 70-80%-ի։ Մեր հացի արտադրության հետ կապված, հացահատիկի արտադրության հետ կապված, եթե մենք կարողանանք ցանկերը ապահովագրել, ունենանք վերջնարդյունք մթերման հետ կապված, վաճառքի հետ կապված, գնով պայմանավորված, մենք մեր ցանկատարածությունները կարող ենք գրեթե կրկնապատկել, եթե այսօր մենք ունենք 12642 հեկտար աշնանացան, մենք հարմար պայմանների դեպքում կարող ենք ունենալ շուրջ 24-25000 հեկտար աշնանացան, իսկ եթե մենք կարողանանք նաև աշնանացանի հետ կապված հացատիկի սորտերի ընտրության ցանկալի սորտեր ձեռք բերել եւ օգտագործել, մենք մեր ծորենի միջին բերքատվությունը կարող ենք հասցնել 25-27, մի անգամ 30 ցենտների։ Պարոն Պետրոսյան, կխնդրեի խոսեիք այն ծրագրերի մասին, որոնք դեռ մեկնարկելու են։ Ունենք ծրագիր, որը որ խթանում է փոքր ու միջին խելացի անասնաշենքերը, այս դեպքում փոքր ու միջին անասնաշենքերի հետ կապված մենք ունենք 3 մոդել, այդ 3 մոդելից առաջինը, որը արժի 11 միլիոն դրամ, պետությունը կարողանում է սուբսիդավորել 11 միլիոն դրամի 50%-ը, 5.5 միլիոն դրամը։ Այս դեպքում երկրորդ մոդելը գլխականակի հետ կապված 11.5 միլիոն դրամ, երրորդ մոդելը գլխականակի հետ կապված 17.5 միլիոն դրամ, յուրաքանչյուր մոդելի հետ կապված պետությունը կարողանում է
subsidiaurile IEF, țăxsele, IEF caronele subsidiaurile varge. Hima, iete meng celagriț octavogneri, het arten așchatan care nengtanum vor pisi caronan zerkberel tomain ierijner. Tomain ierijneri verata drucune cazma kierpe larista cansemna urmanciana parov, unena barsorac meterk. Կաթիտեսկով բարձրարժեք միս կարողanak տնտեսությունը կազմակերպել դարձնել ինքնաբավ։ Եթե մենք ասենք ծորենի ինքնաբավության մակարդակով այսօր 24-27%-ից չի անցնում, տավարի միսը գրեթե կեսով չափ կարողանում ենք ապահովել, խոզի միսը ճշնամասի ու ձևի ինքնաբավությունը եթե մի քիչ բարձր է, ապա նույնը չի կարելի ասել ոչխարի եւ տավարի մսի հետ կապված։ Կարողանանք արտադրել ավելի էժան ինքնարժեքով գյուղացական մթերքներ ու ֆերմերը կշահի բնական է արտադրության կազմակերպման պրոցեսում։ Ունենք սարքավորումների լիզինգի ծրագիր, ագրոպարենային ոլորտի սարքավորումների հիմնական նպատակը, որ դարձնենք ոլորտը ավելի տնտեսավարողներին մատչելի, ավելի հարմար պայմաններով մթերք արտադրելու, պահպանելու եւ իրացնելու նպատակով։ Ինտենսիվ այգեգործության ծրագիր ունենք, որը այս տարի արդեն իսկ ավարտվելու է։ Ինտենսիվ այգեգործության ծրագրով ունենք երկու բաղադրիչ՝ սուբսիդավորման եւ մասնակի փոխհատուցման ծրագիր ունենք։ Ինտենսիվ այգեգործության հետ կապված դա վերաբերում է ինտենսիվ պտղատու այգիներին, հատապտղանոցներին ու հիմնական ոչ ավանդական բարձրաժեք մշակաբույսերի մշակման, ինչպես նաեւ ռոռոկման արդյական համակարգերով կարկտապաշտպան ցանցերով ներդրման պետական աջակցության միջոցով իրականացվող ծրագիր, որ խթանենք ժամանակակից բարձր բերքատվության այգիների ստեղծումը։ Հաջորդ ծրագիրը վերաբերում է անասնապահության ճյուղում իրականացվող ներդրումների աջակցության տրամադրման փորձնական ծրագրին, որը փորձում է երաշխավորել խոշոր համալիր տնտեսությունների կառուցումը, մասնավորապես բարվոք հարկային եւ վարկային տպատմություն ունեցող մարդկանց կարող է մինչեւ 70%-ը սահմանամերձ բնակավայրերում սուբսիդավորվի։ Սա վերաբերվում է արդեն փորձնական ծրագիրը 2.5 միլիարդ դրամի չափով ծախսերի, որոնք փորձեն ստեղծել համալիր տնտեսություններ տավարաբուծության, ոչարաբուծության, խոզաբուծության հետ կապված։ Ունենք այս տարվա փոփոխված Հայաստանի Հանրապետությունում ջերմատնային տնտեսությունների զարգացման աջակցության ծրագիր, որը գործելու է մինչև 26 թվականը, ջերմատնային աջակցության ծրագիրը ևս 1 միլիարդ դրամի կարգի է, կարող ենք վարկ տրամադրել կամ սուբսիդավորել 10 կետով վարկը։ Յուրաքանչյուր ծրագիր ունի իր առանձին բաղադրիչը, առանձին հետաքրքրությունների շրջանակը։ Պետությունը համենայն դեպս շահագրգռված է, որպեսզի գյուղում ընդհանրապես ագրոպարենային համալիրը զարգանա։ Հաջորդ ծրագիրը մեր հողերի կոնսոլիդացիայի ծրագիրն է, մասնավորապես միավորման, այս տարիա մեկնարկել, գործելու է մինչև 25 թվականը, տարբեր մոդելներով է ինքը հանդես գալիս։ Հողերի կոնսոլիդացիայի ծրագիրը մինչև 2.760.000-ի կարգի հնարավոր է, որ սուբսիդիա ստանան առանձին պայմաններ 10 հեկտարի կարգով, 100 հեկտարի կարգով, մինչև 200 հեկտարի կարգով, յուրաքանչյուր շահառու իր մասնաբաժնի չափով, առանձին մասերով կա 10-ից 30 հեկտար, որ շահառուն ունենա 5 միավոր, 30-ից 100 հեկտար, 10 միավոր ունենա 10 միավորի դեպքում եւ 100-ից 200 հեկտար 20 միավորի դեպքում կարող են ունենալ, ու նշված միավորները չեն ներառում ինչև փոխհատուցման պայմանագրի կենքումը։ Եթե մենք կկարողանանք հասնենք առանձին հողերի միավորման, հողի մշակման, բերքի ստացման եւ իրացման միասնական համակարգին, այս ծրագիրը ես տեսնում եմ, որ ունի մեծ ապագա։ Գյուղատեսությունից բացի ունենք նաեւ բնապահպանական մեկ ծրագիր, որը մեկնարկելու է 24 թվականից, խեզգետնաբուծությանն վերաբերվում, որ կառավարությունը նախատեսում է, որ ունենանք 3 մոդելի խեզգետնա բուծարաններ, որոնք կնպաստեն խեզգետնի արտադրությանը, մասնավորապես 6 տոննա, 8 տոննա, 10 տոննա,
ու համապատասխան սուբսիդավորմամբ տնտեսավարողները կարողանան ունենալ ավելի մատչելի, ավելի ցածր ինքնարժեքով խեզգետին։ Պարոն Պետրոսյան, թվարկած ծրագրերի մասին ֆերմերները, գյուղատնտեսները ինչպես կարող են տեղեկանալ, իրազեկվել, բացի այս հարցազրույցները ուրիշ ինչ իրազեկման միջոցառումներ եք նախատեսում իրականացնել։ Մենք արդեն իսկ պայմանավորվել ենք Էկոնոմիկայի նախարարության համապատասխան վարչության հետ, որ օգոստոսի վերջից, սեպտեմբերի սկզբներից մենք արդեն մարզի 5 համայնքներում մենք համատեղ ունենալու ենք միավորված համագործակցված խորհրդատվական միջոցառում հարցու-պատասխանի կենտրոնի հարցու-պատասխանի տեսքով արդեն իսկ իրազեկել ենք համայնքներին, որպեսզի նշված օրը, նշված ժամին հնարավորինս շատ շահագրգռված մարդիկ կարողանան իրազեկվել նշված ծրագրերի գոյությանը, իրականացմանը հետագա ընթացքին։ Չկա տենց մի դեպք, երբ գյուղացին դիմի մեզ, ֆերմերը դիմի մեզ, ու մենք հնարավոր սպառիչ պատասխանը չտանք։ Մարզպետի աշխատակազմի գյուղատնտեսության շրջակա միջավայրի վարչության յուրաքանչյուր աշխատակից այս ծրագրերին տիրապետում է բավականին բարձր տեղեկատվությամբ։ Մենք շատ ենք ուրախանում, որ դիմում են մեզ, մենք կարողանում ենք նշույլ անգամ մաս կազմել իր իրազեկվածությանը, օգնել կայանալու, օգնել ոտքի կանգնելու, օգնել կազմակերպելու ճիշտ գյուղատնտեսական արտադրությունը։ Ամեն դեպքում այսօրվա դրությամբ մեր գյուղատնտեսական արտադրության տեմպերը դեռևս մեզ չեն գոհացնում։ Հարցը վերաբերում է նրան, որ մենք դեռևս չունենք այն համակարգը, որ կարողանանք իմանալ տվյալ պահին, տվյալ հողի մեջ ազոտն էր պակաս, ֆոսֆորը, թե կալիումը, կամ տվյալ կենդանու կերաբաժնում մարսելի պրոտեինների քանակն էր շատ, մարսելի պրոտեինը, կարոտինն էր քիչ, կերիմիավորն է բարձր կամ ցածր, մասնավորապես ռացիոնը ինչպես կազմել։ Վերջ ի վերջո ապագան գյուղատնտեսության թվայնացմանն է տանելու, և եթե մենք ունենանք թվայնացված գյուղատնտեսություն, կկարողանանք ունենալ ինքնաբավ տնտեսություն։ Կառավարությունը անում է հնարավոր ամեն ինչ, որպեսզի մենք ցանկացած ծրագրով կարողանանք կանգնել գյուղացու կողքին, օգնենք ֆերմերին, որպեսզի գյուղացու կենսամակարդակը և բարձրանա, և բարձրանա նրա եկամտաբերությունը, կարողանան խոշոր շահույթներ գեներացնել, իսկ տնտեսությունը վարի ինքնաբավ կարգով։ Այստեղ անհրաժեշտ է միայն կամք այս ծրագրերին դիմելու և աջակցություն ստանալու համար, կարծում եմ։ Իհարկե, Գեղարքունիքի մարզպետարանը, մասնավորապես մեր վարչությունը, պատրաստակամ է ցանկացած դեպք ընդունել, հասկանալ, օգնել, ճանապարհել։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան։ Հիշեցնեմ, որ Գեղամա օր լրատվականի տաղավարում մենք զրուցում էինք Գեղարքունիքի մարզպետի աշխատակազմի գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության վարչության պետ Մարտին Պետրոսյանի հետ, Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից սուբսիդավորվող գյուղատնտեսական մի շարք ծրագրերի մասին։